Բարև բոլորին, դուք գտնվում եք Առնո Արմենուսի ալիքում եւ այսօր ես հենց մի հատ վիդեո եմ նկարելու։ Եկել է նոր Glorious Երազ Սաբիջան եւ այս վիդեոյում մենք բացելու ենք բոլոր պակերը եւ ես բացատրելու եմ ինչքան կարամ ինչ բաներ կան այս Սաբիջայում։ Դե ինչ, գնացինք։ Այստեղ առաջինը տալիս է 107-ից 115 պակ, եկեք մի հատ բացենք։ Տեսնենք walkout կտա։ Walkout չի տալիս, տալիս է 107 Դենիս Սուարես։ Rivals-ում, ուրեմն ինչ է տալիս։ Իսկ շուտ վերցնենք։ Նվերները։ Ուրեմն, FC չեմպիոն հասնելուց տալու է 108-ից 115 չծախվող պակ եւ 110-ից 115 ծախվող պակ։ Հիմա եկեք բոլորը վերցնենք։ Լավ, սա կվերցնենք, հետո կնկարենք։ Իմ ասում ստեղ լիքը լավ խաղացողներ կան, Ռիզեն 115 1000 փազլ ա, Խավի Ալոնսո կա 1000 փազլ, մի խոսքով լիքը 115 խաղացողներ կան, 4 հատ։ Չորսն էլ 1000 փազլ են։ Մի խոսքով ստեղ լիքը լավ խաղացողներ կան։ Եվ մենք արդեն գնում ենք բացելու պակերը։ Այդ 3000 սոմանց հետո պակը դառել է 109-ից 115 եւ մենք իհարկե գնում ենք բացելու ու համոզված ենք, որ մեզ ստեղից նորմալ բան կտա։ Գոնե walkout տա, տեսնենք։ Walkout չտվեց, շատ վատ է։ Որ walkout չտվեց, գնում ենք բացելու 7500 սոմանց հետո այս պակը։ Ստեղից walkout կտա ու կտեսնենք walkout-ը։ Իմ դուլը շատ արագ է։ Տալիս է Բրազիլիա, ԼՎ ու Նապոլի։ Իմ դուլը շատ եկավ walkout-ը։ Տալիս է 110 խաղացող։ Սենց պակ կա, եկեք բացենք։ 10000 լիգայի պիկի աչոկով, տեսնենք ինչ կտա։ Ու դե walkout-ը տալիս է։ Տալիս է Ալժիր, դարպասապահ, ու տալիս է 109, շատ վատ է։ Վերջնական պակ կբացենք էս պակը։ Իհարկե walkout չի տալիս, բայց կարող է տա։ Տեսնենք, տալիս է արդյոք։ Walkout կա, շատ-շատ լավ է։ Տեսնենք ինչ է տալիս։ Իտալիա։ Հարձակվող, Ատլետիկո Մադրիդ։ Ու տալիս է 109։ Էլի պիկում սենց պիկ է դուրս եկել, 1000 պիկի աչոկով, 105-ից 113 Footyverse-ի խաղացող։ Հետո սենց 250 սոմանց հետո պակ կա ու մշտական պակերն են։ Մենք հիմա այս սա կբացենք։ Բացում ենք այս պակը, տեսնենք ինչ է տալու մեզ։ Գոնե դելի պիկից մի նորմալ բան տա։ Տալիս է 107 խաղացող։ Հաջորդը։ Տալիս է 110։ Լավ է։ 109։ Եվ վերջինը։ 107 բազ։ Այս պիկը կբացենք և վերջ երևի։ Տալիս է 20 փազլ։